Ադրբեջանական կրակոցից հայ-ադրբեջանական սահմանին զինվորը վիրավորվել նրա կյանքին վտանգ չի սպառնում, հաղորդում է պաշտպանության նախարարությունը։ Երեք Արցախում վիրավորված երկու զինվորների վիճակը ևս բավարար է գնահատվում։ Բաքուն շարունակում է հերքել կրակոցների մասին հայկական կողմերի հաղորդումները, մեղադրելով Երևանին և Ստեփանակերտին։ Քնչական կոմիտեն փորձակնություններ է նշանակել նույնականացնելու Ադրբեջանի կողմից 3 Հայաստանին հանձնված 13 աճյունները, մինչ այդ անհետ կորած էր համարվում 16 անձ։ Հայաստան Դաշնքի մաս կազմող վերածնվող Հայաստան կուսակցությունը լքում է խորհրդարանը, 3 պատգամավորներ հայտարարել են մանդատները վայր դնելու մասին։ Ջուրը հունվարի 1-ից կթանկանա 9 դրամով, այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն է որոշել, բավարարելով Վիոլա Ջուր ընկերության հայտը։ Կառավարությունը նախապես հայտարարել էր, որ կչեզոքացնի թանկացումը։ Ռուսաստանը փորձում է ձմեռը որպես զենք օգտագործել ընդդեմ Ուկրաինայի, այսօր նման հայտարարությամբ է հանդես եկել Հյուսիսատլանտյան Դաշնքի ղեկավար Յեն Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ի արտգործնախարարները Բուխարեստում քննարկում են Ուկրաինային Դաշնքում ընդունելու հեռանկարները։